ենթադրել, որ ինչ-որ երկրաշարժի առիթով ցավակցելը կփոխի Թուրքիայի, սա ասում եմ հատուկ շեշտել, ազգային ռազմավարական նպատակը այն է ոչնչացնել հայոց պետականությունը, որի մասին իրանք բարձրաձայն են խոսում, միամտությունը, եթե ավելի վատ բաներ չասենք։ Հիմա ինչ վերաբերում է սահմանը բացելուն, ուզում են ներկայացնել, նախ ասեմ, սահմանի բացելը որևէ լավ բան չի խոստանում Հայաստանի ժողովրդին։ Այո, նա խոստանում է մի քանի օլիգարխների, որոնք կմոնոպոլիզացնեն այդ 300 միլիոն դոլարանոց առևտուրը Թուրքիայի հետ, որտեղ դա հնարավորություն կտա, ասեն, դնել պետական պաշտոնական հողի վրա առևտուրը հարաբերությունների, որ նշեմ, իրենք չեն վախենա միանգամից 1 միլիոն դոլար փոխանցել եւ 1 միլիոն դոլարի ապրանք բերել, որտեղ եթե չլինի Թուրքիայի դատարանում կկարողանան դատ բացել։ Հիմա չեն կարող։ Դրա համար հիմա մոտավորապես մի քանի 100-ից մի քանի 1000 հոգի իրենց այդ գունավոր պայուսակներով գնումա Թուրքիայից բերումա փոքր չափերի։ Այսինքն առաջին աշխատանքը կկործնեն մաներ ու միջին բիզնեսով առևտրով զբաղվող մի քանի 100-ից մի քանի 1000 ընտանիք։ Բացական 1։ Երկրորդ, հայաստանյան գյուղատնտեսությունը վերջնականապես կսննկանա, որտեղ անգամ հիմա, երբ որ Թուրքիայից բերվում է գյուղատնտեսական ապրանքներ Վրաստանի վրայով, ելի ի վճարունակ մեր ժողովուրդը վճարունակ չի, հետևաբար գնում է էժան, ճիշտ անորակ, բայց էժան ապրանք հետևից։ Օբյեկտիվ պատճառներով, բնակլիմայական պատճառներով եւ այլ պատճառներով, օրինակ վարկերը շատ ավելի էժան են Թուրքիայում գյուղատնտեսական եւ այլն եւ այլն, մեր գյուղատնտեսական մթերքը շատ ավելի թանկ է։ Լցնելու են եւ այդ 600,000 հոգին, որ այսօր Հայաստանում հողի այդ գործ ունի եւ կերակրում է այդ հողի արդյունքով, սննկանալու առնվազն կեսը, 300,000 մարդ գործազուրկ կա մնալու։ Ուրիշ բան, հա, առաջի երբ որ այդ այսպես սահմանները բացվեն 1-2 տարվա մեջ, ասենք մի քիչ կլցվի, չգիտեմ, էժան ձեթ եւ այլն, որ ասում են մի քիչ կեժանան, հա, բայց հենց այդ վատը դա է, իրանք կլցնենք հաճախ դեմպինգային գնով, որպեսզի սննկացնեն Հայաստանի արտադրողին։ Իրենք քանակի վրա են աշխատում, չէ՞ որ իրենց մոտ եւ հողակտորներն են մեծ, իսկ արտադրողների համար թվերն են մեծ։ Մենք գիտենք ծավալի էֆեկտը, այսինքն ինչքան ծավալը մեծ, այնքան ինքնարժեքը ցածր։ Մենք չենք դիմանալու։ Շատերն ասում են, «Է լավ է, որ բանը, չգիտեմ, սահմանը փակ մնա»։ Իհարկե լավ է։ Եթե քո տնտեսությունը չի կարող մրցակցել, հատուկ մարդիկ օրենքներ են ընդունում, մեծ բաներ են դնում, մաքսադրույքներ են դնում, որպեսզի շուկան պաշտպանի։ Ռուսաստանը, որ Ռուսաստան է, 600% ավտոների ներմուծան վրա արկածել, որ իր այդ քոսոտ ավտոները ծախի։ Բա դու բացում ես քո շուկան Թուրքիա առած, որպես ինչ անես։ Այսինքն որ կան ամեն ինչ առնեն, հա, նրանք ովքեր որ 90-ականների սկզբին էժան վաուչերներով սեփականաշնորել են լիքը գործարաններ, հողատարածներ, օֆիսային տարածներ, իրենք շագրգրված են եւ հենց նրանք են լոբինգ են անում սահմանի բացման, որտեղ դա կբերի անշարժ ուղի թանկացման, իրենք այդ ամբողջը թուրքերի վրա կծախեն, այսօր նման պահանջարկ չկա, իսկ թուրքերը կգան կառնեն։ Ինչա իրենք չեն հասկանում, որ երբ որ իրանք առան եւ գները բարձացավ, դա ի՞նչ է նշանակում։ Դա նշանակում է ոչ մի հայաստանցի միջին ընտանիք չի կարողանալու այդ գնով տուն առնել։ Մյուսը շահագրգռությունը ծախելու եւ գնալու Հայաստանից շատանալու է, որտեւ ավելի լավ գին են տալ։ Այսօր ասում եմ, որ ծախեմ, փողտվող չկա, գինտվող չկա, այդ ամբողջ տալու են։ Այսին խնդիր են ալնելու, որ սրա մեջ լիքը-լիքը շատ բացական հետևանքներ կա եւ չգիտես ինչու ներկայացնում են, որ այդ սահման բացելը դրական է։ Ես դեր Սերժ Սարգսյանի ժամանակ մի քանի տասնյակ մանրակրկիտ հոդվածներ եմ գրել, կարող եմ ըլկալան մտնել նայեն, թվերով ապացուցել եմ, որ սահմանի բաց լինելը Հայաստանի տնտեսության համար կործանարար է։ Մի բան էլ ասեմ, անդրադառնանք։ Ինչու՞։ Մենք երբ որ անդամակցել ենք առևտրի համաշխարհային կազմակերպությանը, մենք որևէ վերապահություն չենք արել։ Այսինքն մենք կարանք մաքսատուրքերը կամ 10% կամ 0% տնել։
Թուրքիան 600 անուն ապրանքի վրա վերապահում ունի, որ նշանակում է ինքը կարա այլ բաներ դնի, մաքսատուրքեր դնի, որ նշանակում է հենց այն ապրանքը, եթե դու անգամ փորձես նիշ գտնես, փորձես մտնել թուրքական շուկա, իսկ միայն թուրքականի մասին է, Թուրքիայով Եվրոպա չես կարա գնաս, այդ հեքիաթներ է, որովհետև պարզապես շատ ավելի բեռնափոխադրումը ցամաքային ճանապարհով ավելի դժվար է եւ հակապես Բոսֆորի անցնելը, քան փոթից նավ, ամենաեժան բեռնափոխադրումը էլի դա փոթից նավ, այդ կոչված, ինչու՞ եք ասում այն տրապիզոնի, դե տրապիզոնի նավահանգիստը կօգտագործեն, կգնանք տրապիզոն եւ այլն, բանով Գյումրի տրապիզոն, բան, ինչու՞ մարդկանց ասում ես, գիտես, բայց տրապիզոնը երկաթուղի չունի, Գյումրի տրապիզոն երկաթուղի չկա, երկաթուղի ունեցողը դա Սամսոն նավահանգիստն է, որը 2.5 անգամ հեռու է քան փոթին, ասեն ինչի, ասեն այս վերացական բաները, որ տնտեսությունը կաճի, չի աճի տնտեսությունը, կրկնում եմ, չի աճի, կվատանա ավելի, այ ուրիշ բան, որ 3-4 օլիգարխներ, մասնավորապես Խաչատուր Սուքյասյանը, մասնավորապես ինչ էր Լֆիկ Սամոյանն, բանով տանք, Լֆիկ Սամոյան, գիտենք ու մասնա խոսքը, հա, եւ այլն, հա, բանը, հա, եւ հա Արսենյանը, մյուսները, հա, այդ դրանք եւ այս նորաստեղծ բիզնեսմենները, որ մտան պաշտոններ ստացան, հա, իրանք շահեն, կա մի 100-ից 200 ընտանիք կշահի, բայց տասնյակ հազարավոր, 100 հազարավոր ընտանիքներ շատ ավելի վատ վիճակի մեջ են հայտնվելու, կրկնում եմ, առաջի մի երկու տարին մի փոքր բարելավում կլինի, որը կշահարկեն, հետո դրանց հետո կսկսի ծայրեղ կործանումը, մասնարապես, օրինակ, ջերմոցային տնտեսությունները բոլորը կսննկանան մի անգամ։ Բաժանորդագրվեք ազգային ժողովրդավարական բևեռի YouTube-յան ալիքին։